Բարիկեսոր, եթերում ու ամբիլրատվական թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Կորոնատվյալները Վրաստանում օրականացանի շորեցոր բարձրանում է, արձանագրվել է 8728 նոր դեպք, ապակինվել 8545-ը, մահացել 43-ը։ Նոր դեպքերից 4797-ը գրանցվել է Թբիլիսիում, 1184-ը Աջարյայում, 859-ը Քվեմո Քարտլիում և Սամսխե-Ջավախեթիում, 138-ը։ Վրաստանի օկուպացված տարածքներից ներքին տեղահանվածների աշխատանքի առողջապահության և սոցիալական հարցերի նախարար Զուրաբ Ազարիշվիլիի որոշմամբ կուժեղացվեն COVID-19-ի հեռահար կառավարման ծառայությունները, ասված է տեղեկատվության մեջ։ Որոշմամբ հեռավար կառավարությամբ զբաղվող առաջնային բուժօգնության հաստատությունների թիվը 60-ից կհասնի 100-ի, մինչև ծրագրին միանալը Թեժգծի և կենտրոնական առցանց կլինիկաների աշխատակիցները փուլ առ փուլ կանցնեն հատուկ դասընթացներ, որից հետո ամբողջությամբ կներգրավեն COVID-19-ի հեռահար ծառայության կառավարման գործընթացում։ Վրացական կլինիկաներում վերահսկվում է վարակի կանխարգելումն ու վերահսկում առողջապահության նախարարության տվյալներով ոլորտի փորձագետները փետրվարի 10-ից հանրապետության 34 բժշկական հաստատություններում կիրականացնեն վարակների կանխարգելման և վերահսկման մշտադիտարկում։ Վերահսկողության այս մեխանիզմը էական նշանակություն ունի բոլոր երկրների առողջապահական համակարգի համար, հատկապես այժմ համավարակի տարածման շրջանում, նշել են առողջապահության նախարարությունից։ Մոնիթորինգն իրականացվում է առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից, ծրագրի փորձագետների ընտրությունը և կազմակերպչական հարցերը տեղադրվում են օկուպացված տարածքներից ներքին տեղահանվածների աշխատանքի առողջապահության և սոցիալական հարցերի նախարարության էջում։ Ժողովրդական պաշտպան Նինո Լոմջարյան օմբուդսմենի գրասենյակի բժշկական խմբի ներկայացուցիչների հետ միասին զեկույց է ներկայացրել նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի առողջական վիճակի մասին։ Ըստ նրա, Սաակաշվիլի հացադուլը դադարեցնելուց հետո բժիշկների նշանակված խումբը 3 անգամ այցելել է Սաակաշվիլին և այժմ ներկայացնում է դրա զեկույցը։ Ժողովրդական պաշտպանի գրասենյակի բժշկական թիմը ներկայացնող նյարդաբան Թենգիզ Ծուլաձեն այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է, որ հիվանդ Միխայել Սաակաշվիլի վիճակը շարունակում է ուշագրավ մնալ։ Կարծում եմ, Սաակաշվիլին հոգեբանական և ֆիզիկական վերականգնման կարիք ունի, ինչը բանտում ավելի քիչ իրատեսական է, բայց դա անհնարին չպետք է լինի, ասել է Թենգիզ Ծուլաձեն։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրեն Թեդրոս Ադամ Գեբրեյեսուսը հայտարարությունը տարածել 6-րդ շտամի վերաբերյալ։ Հնարավոր է օմիկրոնով վարակը համեմատաբար քիչ բարդ է, սակայն դա չի նշանակում, որ թեթև տարբերակ է։ Մի մոլորվեք, օմիկրոնը հանգեցնում է հոսպիտալացման և մահացման։ Նշենք, այսօր մեկ շաբաթվա ընթացքում գլոբալ օմիկրոնացուցանիշը հասել է 18 միլիոնի։ Որոշ երկրներում դեպքերի թիվը հասնում է գագաթնագետին, ինչը նաև հույս է տալիս, որ այս ալիքի վատթարագույն հատվածը մոտենում է ավարտին, բայց ոչ մի երկիր ապահովված չէ։ Խոցելի խմբում են հիմնականում այն երկրները, որտեղ պատվաստումների մակարդակը ցածր է։ Էկոնոմիկայի և կայուն զարգացման նախարար Նաթիա Թուրնավան հյուրընկալել է Վրաստանի առաջին ալիքի ազատ տեսլական հավիսուփալի խեդվա հաղորդմանը, որտեղ խոսել է ֆինանսական կենտրոնների մասին։ Նրա խոսքով Վրաստանը կներմուծվի տարածաշրջանում ֆինանսական ներգրավման կենտրոնի, որը կբացվի նոր տեսակի բիզնեսների համար, ինչը ամեն դեպքում նշանակում է նոր ներդրումներ և նոր աշխատատեղեր։ Նաթիա Թուրնավան ասել է, որ մեր տարածաշրջանը կարող է բնութագրվել որոշչի չափանիշներով, ինչը հետ համաճարակային իրավիճակում ներդրողները դարձել են ավելի զգուշավոր, բայց Վրաստանը բավականին լավ պատրաստված է։ Այսօր ուղափար եկեղեցին նշում է 12 տաղավար տոներից մեկը, ջրորդնենքի տոնը։ Այս պահին գործող տաճարներում մատուցվում է տոնական պատարակ, տաճարի բակում գտնվող մեծ այազմայում կկատարվի ջրորդնենքի արարողություն։ Հավատացյալները կկարողանան օրտնված ջուրը տուն տանել, ըստ եկեղեցական հավատքի օրտնված ջուրը ձեռք է բերում անպական հատկություններ։ Հավատացյալները այն ավերցնում են հիվանդության ժամանակ կամ ամենօր օրտնում տունը։ Ինչ վերաբերում է տոնին, տոնը կապված է Հովանես Մկրտչի կողմից Հորդանան գետում փրկչի մկրտության հետ։
Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին երրորդության տաճարում հայտարարել է, որ Հորդանանի թագավոր Աբդուլլահ II-ը նրա մեծության արքայազն Ղազի որոշմամբ Վրաստանին է փոխանցել հողատարածք Հորդանան գետի մոտ, այդ վայրի մոտ, որտեղ փրկիչը մկրտվել է։ Պատրիարքի օրդնությամբ այստեղ կկառուցվի վրացական մշակութային կենտրոն, բացի այդ, Իրակլի Ղարիբաշվիլին իր խոսքում շնորհավորել է բնակչության աստվածահայտության տոնի կապակցությամբ։ Նրա խոսքով Վրաստանը 300 տարի անց վերադառնում է Սուրբ Երկիր։ ԱՄՆ-ի պետ դեպորտամենտի կայքում տեղադրված հայտարարության մեջ ասվում է, որ ոչ ոք պաշտպանված չէ, քանի որ ոչ բոլորը չեն հարգում երկրի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, ինչպես նաև բոլորը մարդու իրավունքները եւ հիմնարար ազատությունները։ Վերջին 3 տասնյակների ընթացքում Ռուսաստանը ներխուժել է 3 հարևան երկրներ՝ Ուկրաինա, Վրաստան եւ Մոլդովա, միջամտել է ընտրություններին, օգտագործել քիմիական զենք սպանության փորձի համար, ինչպես իր հողում, այնպես էլ իր ցամաններից դուրս։ ԱՄՆ-ի պետքարտուղար Անտոնի Բլինկենը ժամանել է Կիև, Ուկրաինայում նախատեսված են ամերիկացի դիվանագետի հանդիպումները նախագահ Վլադիմիր Զելենսկու եւ արտգործնախարար Դիմիտրի Կուլբեայի հետ։ Ըստ պետդեպորտամենտի այցը հաստատում է ԱՄՆ-ի աջակցությունը Ուկրաինայի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք ժամը 6-ին։